Եվրոպական միության անդամակ Եվրոպական միության ռեզոլյուցիան համարտման շրջանակներում նաև միջազգային կոնվենցիայի համապատասխան մենք որոշակի ավելի մեղմ ռեժիմ ենք որոշել։ Մեր խորին համոզման թե ռեժիմը պետք է փոխվի, ավելի ուժեղացվի եւ թե միջազգային առևտուրը վայրի կենդանիների մասով եւ թե նաեւ դրանց Հայաստանի Հանրապետությունը մուտքը եւ երկը պետք է ավելի խիստ կանոնակարգումների ենթարկվի։ Այսօր մենք ինչ ռեժիմ ունենք։ Ցանկացած վայրի կենդանի երբ բերվում է Հայաստան, նա պետք է ունենա ծագման համապատասխան փաստաթուղթ, որը եկել եւ ինչով դիմակայել։ Սակայն մենք չունենք այս կենդանու նույնականացման կանոններ։ Ասենք մեկը բերել է թուղթ, որտեղ գրված է, ասենք օրինակ շիմպանզե, կապի, այսինչ սարիքի, հա, բայց արդյոք այդ թղթով նկարագրված կապիկը եւ այն կապիկը, որ բերվել է կամ արտահանվել, արդյոք նույնն է թե չէ։ Այստեղ նույնականացման խնդիրն է։ Այն կենդանիները, որոնք որ ներառված են միջազգային կարմիր գրքում, միանշանակ պետք է ենթարկվեն նույնականացման։ Դա կարող է լինել չիպավորման, կարող է լինել տարբեր տեխնիկական միջոցների գործադրման։ Նրանք, որոնք որ չկան այդպիսի սահմանափակումներում, սրանց մասով կարող ենք մենք ազատ ռեժիմ կողնել, բայց նորից որոշակի գոնը նույնականացմանը մոտ գործողությունները։ Մեր այս առաջարկը ճիշտ է, որ կարող է իրականորեն սկզբնական շրջան որոշակի դժգոհությունների առիթ դառնալ, պատճառ կարող, բայց համոզված եղեք, որ մեր այս կարգավորումը, երբ որ մենք ամբողջական առաջարկենք, ինքը կօգնի ոչ միայն վայրի կենդանիների միջազգային առևտրի կանոնակարգման, այլ նաև մեր իրենց երկրի ինտերեսությանը, որտեղ մենք համոզված ենք, որ լավ կարգավորված համակարգ հնարավորություն կտա նաև լուրջ եկամտի աշխարհ տեսնել նաև Հայաստանը։